գործով խոստում բահով լույս ես դու խավարում իմ Տեր ահա թե ով ես դու քո հոգի շարժվում է այս վայրում պատվում եմ քեզ քո հոգի գործում է այս վայրում պատվում եմ քեզ քո հոգի սրտերը բժշկում պատվում եմ քեզ Քո հոգին կյանքեր են օրոքում Կյանքեր են օրոքում պատվում եմ քեզ Ուղի հարտով և ռաչներ գործով խոստում պահով լույս ես դու խավարում իմ Տեր ահա թե ով ես դու Ուղի հարտով և ռաչներ գործով խոստում պահով լույս ես դու խավարում իմ Տեր ահա թե ով ես դու Ուղի հարտով և ռաչներ գործով խոստում պահով լույս ես դու խավարում իմ Տեր ահա թե ով ես դու Լույս ես դու խավարում իմ Տեր ահա թե ով ես դու Ուղի հարտով և ռաչներ գործով Լույս ես դու խավարում իմ Տեր ահա թե ով ես դու Հալելույա, փառք ես Տեր Տեր մեր խորթ ու փորձ ճամփաներու մեր կյանքի խորթ ու փորձ անհարթ քարքարոտ փշոտ ճանապարհները հարթող Աստված ես դու ամեն մենք կպատվենք ու փառք կուտանք քեզ Տեր որ մեր այդ ճամփաները հարթեր ես քու այն ճամփայով որ կոչվի Գողգոթյան ճանապարհ Հիսուս կմեծարենք քու սուրբ ու պատվական անունը, որ 2000 տարի առաջ եկար այս աշխարհ եւ ճանապարհ մընտրեցիր, որի անունը դրիր խաչի ճանապարհ։ Եվ այդ խաչով եւ այդ Գողգոթյան ճանապարհով այդ ուղիները հարթեցիր, այդ քարքարոտ, փշոտ, ծակծկող, անհարթ, ցավեցնող ուղիները մարդկային հարթեցիր։ Այդ փշեպսակ արիր դրիր քու գլխի վրա Տեր իմ Աստված որպեսի մենք բժշկված ըլանք, օրհնված ըլանք Տեր, փրկված ըլանք մեր անունները կրվի կյանքի գրքի մեջ եւ մեր այսօրվա կյանքն ալ այսօրվա ճանապարհներն ալ շտկված ըլա, շիդակ ըլա, ծուրումուր չլա Տեր, խորթ ու փորձ չլա Տեր, մոլորեցնող չլա իմ Աստված Քու անունդ փառավորյալ ըլա Տեր իմ Աստված ինչպես երկինք այնպես ալ երկրի վրա ուստի մենք կսենք Հայր մեր որ երկինքն ես քու անունդ սուրբ ըլա քու թագավորությունդ կա քու կամքդ ըլա ինչպես երկինք այնպես ալ երկրի վրա մեր կյանքերու մեջ մեր ամենօրյա հացը հոգևոր շնչավոր մարմնավոր դուր մեզ այսօր Եվ ները մեզ մեր պարտքերը, մեր մեղքերը, մեր հանցանքները Եվ օգնե որ մենք ալ ներենք մեր պարտապաներուն Տեր Եվ մեզ փորձության մի տար իմ Աստված Ալ փրկյա մեզ չարեն Տեր իմ Աստված Քանզի քու գդե արքայությունը, զորությունը եւ փառքը Հավիտյանս
հավիտենից։ Ամեն։ Փառք քեզ Հիսուս, Հայր եւ Սուրբ Հոգի Աստված, հավիտյանս հավիտենից եւ բոլոր Աստծո ժողովուրդը թող աղաղակե ամեն։ Հալելույա։ Հալելույա։ Ամեն։ Տերը փառավորյալ է, Տերը օրհնյալ է, Տերը ներկա է այստեղ։ Սիրելիս, եթե առաջին անգամ ես եկած, կլսես այս աղաղակը, կլսես այս երգեցողությունը, կլսես այս բոլոր երաժշտական գործիքներու ցայները, ասեմ քեզ ասի տարօրինակ բամը չէ։ Տարօրինակ այն է, որ Աստծո տունի մեջ այս գործիքները եւ այս ցայները եւ այս աղաղակները եւ այս հավատքի ցայնը բացակալ է։ Որովհետեւ Աստծո խոսքը, որ իմ ձեռքս է, հիմա կկոչվի Աստվածաշունչ, հազարավոր տարիներ շարունակ գրվեր է եւ մեր ազգը, հայ ազգը չարչարվեր է։ Արյուն թափեր է։ Մոտավորապես 100 տարի առաջ մեր ազգը մեծ չարտ տեսավ։ Սուրովը ստիպեցին, որ քրիստոնեությունն հրաժարվի, բայց չհրաժարվեցավ։ Գուզեմ, որ հետս միասին ասես ուրեմն բան մը կա։ Շատ մեծ բան կա։ Ատոր անունը կկոչվի հավիտենական կյանք։ Իրենք գիտեին, որ ուրանալով այս ճշմարտությունը, որ գրված է այս քիրքի մեջ, կուրանային երկինքը, կուրանային մեր Տիրոջը, մեր Տիրոջ խաչը, որ այսօր պարապ է, մեր խաչը պարապ է, Քրիստոս հարություն առավ մեռելներեն։ Գիտեին, մեր ազգը գիտեր, որ չկա ուրիշ անուն, թե երկնքի մեջ, թե երկրի վրա, որ կրնա մարդ փրկել։ Չկա ուրիշ անուն, որի շուրջ կրնան մարդիկ փրկված ըլան ու երջանիկ ըլան։ Չկա, ուրիշ անուն չկա, միայն Հիսուսի անունն է։ Միակ անունը, որ կսե, ով որ կանչե Տիրոջ անունը կփրկվի։ Տարօրինակ մի համար էր, քիչ առաջ եղբայրը ասավ 150 սաղմոսը գնենք մենք։ 150 սաղմոսի մեջ բազմաթիվ գործիքներ կան, շեշտված։ Եվ բոլոր գործիքները այսօր փառաբանության եւ երկրպագության օր է։ Բոլոր գործիքները գիտեք ինչի համար ստեղծվել է։ Փառաբանության եւ երկրպագության։ Բոլոր երկերը Տիրոջ համար եղել են։ Հետո է որ Սատանան կողծեր է երաժշտական գործիքները եւ իր փառքի համար կործածեր է։ Գլսես երկեր, որոնք որ ողբ են, որոնք որ ցավ են, որոնք որ անեծքներ են։ Սատանան կողծեր եւ կկործածե, բայց Աստված երկն ու երաժշտությունը ստեղծեր է, որովհետեւ փառաբանություն եւ ուրախություն լա։ Ամեն։ Կխնդրեմ որոշ ժամանակ նստեք։ Քիչ առաջ մենք հրաշալի բան ունեցանք, որ կկոչվի օրհնություն։ Մեր Տերը շատ պատվիրաններ ունի Աստվածաշնչի մեջ եւ բոլոր այդ պատվիրանները մեր բարօրության համար են։ Բոլոր այդ պատվիրանները անոր համար են, եւ որ ես ու թուն երջանիկ ապրենք այս աշխարհի վրա եւ մեր երջանկությունը շարունակվի երկնքի մեջ, որովհետեւ գիտես քեզի բան մսեմ, հենց սկիզբեն քեզի կսեմ, այս աշխարհով չավարտվի որևէ բան։ Ֆիզիկական բաները գրված է Աստվածաշունչի մեջ, ըսե Աստվածաշունչի մեջ։ Մեր քրիստոնյաներու սուրբ գիրքի մեջ գրված է, որ տեսանելի բաները անտեսանելիներեն եղան։ Ովքեր են անտեսանելիները։ Տերը իր հրեշտակները, այն բանակը, որ երկինքն է։ Կգարձես, որ այս մարմինը, որ հիմա կա, որ դու ունիս եւ ես ունիմ, ատիկա պատահական այսպես եղավ։ Քեզի բամը պիտի ասեմ, նկարը կա, շատ աստեր էին վրաս, միշտ օրինակ կբերեմ։ Դրված էր մեկ հատ տեսախցիկ կամերա եւ աչք։ Իրար կողքի։ Ատի անհավատներու համար էր, որ գրված էր, ինչ որ 24 մեգապիքսել, ու չեմ գիտեր քանի 100 մեգապիքսել, որ աչքն է։ Եվ գրված էր այսպես, հիմարները գսեն, որ ասի ստեղծող ունի, իսկ ասիկա չունի։ Գիտեք կամերան, քու ձերքդ կա կամերա, բզդի կամերա, տեսախցիկ, քո հեռացայինի վրա է։ Ադիկա ստեղծող ունի, ասի չունի։ Ինչ կկարծեք, ունի թե չունի։ Ունի։ Իրենց համար էր, որ մեր Տիրոջ համար էր հանուն այդ հավատքի, որ մեր ազգը քրիստոնեությունը չուրացավ։ Ինչու է քոս հայեր։ Լիբանանի մեջ եք, ինչու, գիտեք, որ չեք ուրացած Քրիստոսին, ձեր պապերը չեն ուրացած Քրիստոսին։ Քշվեր են իրենց տունեն, տեղեն, եկեր են, հասեր են արաբական երկրներ, չեն ուրացած։ Հայաստան կա այսպիսի շենքը, թանգարան, որ կոչվի Մատենաթարան։ Ես անցավ աչքովս տեսա, ապշեցա,
Հսկա Աստվածաշունչը։ Չեմ գիտեր քանի կիլո կկշռե, մորցերեմ, բայց մեծ էր, միայն կեսը բերելու համար։ Արեմեցյան Հայաստանեն կես է նրանց երկու կին բերել են հասուսեր են Հայաստան, որ մեր ժողովուրդը քրիստոնյա ապրի, որ մեր ժողովուրդը չուրանա Տիրոջը, այն Տիրոջը, որ 1700 տարի են ավել, սիրելի հայեր, Տեր Թադևոսի եւ Բարտուղիմեոսի ժամանակ են, Տեր Հիսուսի ողջ եղած ադենվն է, որ հայոց թագավորը Հիսուսի հետ նամակագրության մեջ կապի մեջ եղել է եւ խնդրել է բժշկություն։ Եվ բժշկվել է, Թադևոսն ու Բարտուղիմեոս եկել են Հայաստան մորթվել են։ Հայերը մորթեր են, մենք կպարծենանք մեր քրիստոնեությունով, բայց հայերը մորթեր են, մորթազերծեր են, մորթը հաներ են, խոտ լեցուցեր են մեջը։ Առաքյալներու եւ այդ առաքյալներու արյունի քինով այսօր հայազգը քրիստոնյա է 1700 տարի են ավելի սովետական միություն եկավ մտավ Հայաստանի մեջ մերցուց հավատքը բայց չգրծավ հաղթել որովհետեւ անկարելի է Հիսուսի արյանը հաղթել Հիսուսի անունին մեջ հաղթանակ կա այդ անունի արչեւ բոլոր ծունգերը պիտի ծրադրեն բոլոր լեզուները լա հավատացյալը լա անհավատ պետք է դավանեն, որ Հիսուսն է Տերը։ Ասե ամեն, հայ ժողովուրդ, փառք Հիսուսին։ Պատմությունը գսե, որ այդ գիրքը եւ որ երկու մասի բաժներ են, այդ երկու կինը եւ եկել են հասել են Հայաստան, կիները մեկ իր երեխան կորսնցուցեր է ջամփայի ընթացքին, բայց գիրքը բերերը հասուցեր է Հայաստան։ Այսօր ես ցեզի սկիզբեն գսեմ, քրիստոնեությունը խաղ չէ։ Կա այսպիսի բանը իրողության մեջ, երկրային իրողության մեջ, որ կոչվի դադարան։ Ով որ հանցանք կգործե դադարանի արժև կգենա, ճիշտ է թե ճիշտ չէ։ Կբռնեն եւ ինքը եթե փաստվի որ հանցագործ է, պիտի դատվի։ Այս կյանքն ալ այդպիսի բան մնա, քննություն մնա։ Ես բզդի գիրք մը գրերեմ, անունը քննություն։ Այս կյանքը քննություն է, սիրելի ժողովուրդ։ Կամ կդիմես կհաջողես կամ չես հաջողիր։ Ուրիշ բան մի կարծեր, ասի քննություն է, բայց այդ քննությունը նվեր է ինձի ու քեզի։ Ես չեմ ասել որ մենք միայն ասանք ամեն ինչ պիտի նենք, գիշեր ու ցերեկ չարչարվենք, քրտինք թափենք, չէ, Աստված տվեր է օրհները մեզի։ Օրհները մեզի որ մենք այս կյանքը ապրենք, բայց պետք է քրիստոնեությունը պահենք։ Ապրելը չի նշանակել մեղք գործել, ու ինչու՞ս է լնել, որովհետև հանցանք է մեղքը։ Դու քիչ առաջ աղոթեցիր հայր մեր աղոթքը, ուր որ կսես, ները իմ հանցանքները, ինչպես ես կներեմ։ Ները իմ հանցանքները։ Միայն Քրիստոսի արյունն է իզորու ներելու քո հանցանքները։ Մաքրելու, սրբելու քո մեղքերը։ Գիտես ինչու՞։ Որովհետեւ այս մարմնի մեջ են դուրս գաս եւ ոչ թե հանդիպից դադավորին, այլ երկնային հորդ։ Գլսես թե չէ։ Այն ադեմ պիտի ասես, ուրեմն ադի ճիշտ էր, դժոխք, դրախտ։ Հիսուսը ավելի շատ խոսեր է դժոխքի մասին, քան դրախտի մասին։ Ինչու՞։ Ինչու եկավ Հիսուս։ Քրիստոնյաներ եք բոլորդ։ Հիսուսի անունը փրկիչ է, չէ՞։ Հենց Հիսուսը սեր է փրկիչ, Եշուա սեր է փրկիչ։ Ինչու եկավ։ Փրկելու։ Ինչ են փրկելու, սիրելի ժողովուրդ։ Ինքնաշարժի վթարներ են։ Ինչ են փրկելու եկավ։ Հիվանդություններ են։ Պիտի սեմ այո, ադոնց մեալ փրկելու եկավ, բայց կա առավելը։ Գսե Հովանես 10:10 գսե չարը սատանան եկավ կորսնցնելու, սպանելու եւ կողնալու համար։ Իսկ ես եկա, որ կյանք ունենաք եւ ավելի։ Կյանք եւ ավելի։ Կյանք եւ ավելի։ Կյանքը հոս է։ Ավելին երկինքն է։ Գրանք հակառակն լսենք։ Կյանքը հոն է, ասի միայն ավելին է։ Ասի կանցնի։ 80-ը լա 100-ը լա կանցնի։ Բայց այս մարմինի մեջ են դուրս գալեն վերջ։ Դու հայտնվի ստեղմը, ուր որ կկոչվի Դադաստանի օր։ Դադաստանի արչև կգենաս։ Դադավորի արչև կգենաս։ Այն ադեմ պետք է հաշիվ տաս այս կյանքի համար։ Գրնաս հաշիվ տալ։ Ասեմ բամը, ինձ մեզ սկսած մինչև այն վերջի անգյունին ստաց մարդը չի գրնար հաշիվ տալ։ Գիտեք ինչպես կրնանք միայն։ Հիսուս ընդունելով։ Հիսուսը իջավ աշխարհ։ Խաչի վրա հաշիվ տվով, որ հետո մենք պարզապես իրեն հավատալով կոչվենք Աստծո որդի եւ ապրենք հավատքի կյանք առանց մեղքի։
եւ վերջը ելենք հոն եւ Տերս է ինձ եք դուք։ Շատերը կսեն Տեր, հետո Տերը կսե ամեն Տերը սողը չի մտներ երկնքի թագավորություն։ Գսե դուրը պիտի զարգեք, պիտի չբացվի եւ պիտի ասե ցեզի, ես ցեզի չեմ ճանչնար, ով անօրենություն կործողներ։ Ովքեր որ անօրենություն չեն կործած, ովքեր որ Հիսուս ընդունած են։ Քեզի կոչ կնեմ հենց հիմա։ Սիրտդ բանաս։ Գսես ինչ անենք որ փրկվենք։ Երբ որ Սուրբ Հոգին եկավ այս աշխարհ, մենք տոնեցինք անցյալ շաբաթ, տոնեցինք Պենտեկոստեն, այսինքն հոգեկալուստը, որ Սուրբ Հոգին եկավ այս աշխարհ, Պետրոսը գսե գեցավ եւ քարոզություն հրավ։ Շատ զորավոր ձևով քարոզեց։ Ասավ Հիսուս եկավ այս աշխարհ, իր կյանքը տվավ, ասիկա արավ, անիկա արավ, մեզի ազատեց եւ մարդիկ ելան Պետրոսին ասին, մարդիկ եղբայրներ, ինչ անենք։ Արդյոք այս ասել ես վերջ, հարցում առաջացավ ինչ անենք, որ փրկվենք գալիք դատաստանեն։ Հարց առաջացավ, սիրելի առաջի անգամ եկածներ կամ մարդիկ, ովքեր որ չեն լսած այս պատմությունը։ Եթե դուն Սուրբ Գիրքի համեմատ կսեմ, Հռոմայեցիս 10:9-10-ի մեջ գրված, եթե դու բերանովդ, քու անձնական բերանովդ Հիսուսին Տեր դավանես, ասես Հիսուս դունես իմ Տերը, իմ Փրկիչը, եւ հավատաս ու խոսիս, դավանես, ասելով որ Հայր Աստված Հիսուսը մեռելներեն հարություն տվավ, դու գիտեք որ Հիսուս մեռելներեն հարություն արել է, թե զատիկը պարզ տոմ մնաց էզի համար։ Հիսուսի հարությունը իրողություն է, ժողովուրդ, հեքիաթ չէ։ Հիսուս մեռելներեն հարություն արավ եւ խաչի վրա չէ, ոչ ա գերեզմանի մեջ։ Ուրիշ կրոնքի առաջնորդները կփդին գերեզմաններու մեջ, բայց մեր Տերը սրբությամբ նստած է Հայր Աստծո աջ կողմը, հալելույա։ Հիսուս ողջ է։ Փառքին այսօր եւ հավիտյան ողջ է։ Այսօր աշխարհի վրա իրականություն է ներկայությունը։ Լեցուն հրաշքներ ու նշաններ կլան։ Անցյալ շաբաթ լեցուն հրաշքներ ու նշաններ մեր եկեղեցի մեջ եղավ, որովհետեւ ով որ հավատա պիտի Տիրոջ փառքը տեսնի։ Գրված է Աստվածաշունչի մեջ, հավատացողը, ասե հավատացողը, Տիրոջ փառքը պիտի տեսնի։ Հավատացողը, եկեք հիմա հավատքի աղոթք կնենք միասին։ Սիրելի ժողովուրդ, կոծենք մեր աչքերը։ Մորնանք իրողությունը, քիծիր, այսօր եթե նստած ես, լուրջ ես, անլուրջ ես, ինչպես կվերաբերվես այսօրվա խոսքին, վաղը պատասխան պիտի տաս։ Քոցի աչքերդ կողքինիդ մորցիր, ըլա ասկականը տլա, ըլա ծանոթը տլա, դրացի տլա, մորցիր բոլորին, հիշե միայն Հիսուսին։ Ասե հետս միասին սրտանց, որովհետև ես Աստվածաշունչ են կսեմ, ես ալ 15 տարի առաջ մոտավորապես այս աղոթք գրել եմ, ոչ մեկ օր զղջացել եմ։ Ասե Հայր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով քու արջևը դեմ ես, այնպես ինչպես որ կամ, իմ մեղքերով, որ գործեր եմ, գիտակցաբար և անգիտակցաբար, բայց այսօր լսեցի քու խոսքդ, որ ներում կա ինձի համար, որ փրկություն կա ինձի համար, քու որդի Հիսուսի անունով, որ եկավ այս աշխարհ, չարչարվեցավ, խաչվեցավ, մահացավ և թաղվեցավ և երրորդ օրը հարություն առավ։ Տեր ես իմ բերանով գթավանեմ և սրտիս մեջ կհավատամ, որ Հայր Աստված Հիսուսը մեռելներեն հարություն տվավ, ուստի գաբրիմ, հավիտենական կյանք, ես չեմ թադվիր, ես կմտնեմ իմ Տիրոջ սուրբ ներկայության մեջ, փառքը լա քեզ Տեր, հավիտյանս հավիտենից, ամեն, փառք Տիրոջը, հալելույա, գիտես մեկ բամը գա, մենք վիդինենք, դուրսիներ ու ներսիներու համար մենք կոչվենք քրիստոնյա ազգ, բայց ցավոք սրտի քրիստոնյա ազգը շատ ժամանակ, շատ հաճախ չի գիտեր, որ ինքը կախարդություններ ու անեծքներու մեջ է, իրար կանից են, կերտան կախարդներու քովը, կուշակության համար, կսեն ինձ հետ ինչ պիտի լա, Աստվածաշունչը շատ լավ կսե քեզ հետ ինչ պիտի լա, եթե Հիսուսին ընդունես ամեն ինչ լավ կլա, եւ ընդունեցիր քիչ առաջ, ես գավադամ, իրար կանից են ու ցավոք սրտի բամնա պիտի ասեմ, մենք մեզի կանից ենք, մեր բերանով, աս կյանքը ինչ կյանք է, դու գիտես ինչ որ խոսիս ադիալ կունենաս դու, ինչ որ հրշակես բերանովը ադիալ կունենաս, քու խոսակցությունը քու կյանքդ է,
Ադոր համար հիմա նորեն աղոթք պիտի նեմ ցեզի համար, որովհետեւ այդ անեցքները, կախարտությունները, քու բերանետ նույնիսկ, քու ծնողներու, գնալա ծնողը անեց երեքեզի։ Անկիդակսապարը սերը դու մարդ չես դառնար։ Դու նադան կմնաս, դու նադան կանգիրտես, ու վրատ լեցուն սխալ բաներ խոսերը։ Բայց Աստված կրնա կյանքդ 180 աստիճան փոխել հենց այսօր, հենց հիմա։ Հենց այս վարգյանին, ամեն։ Թող քանթված լա այդ ամեն անեցքները եւ կյանքդ լման փոխվի ու դու դառնաս ուրիշ մարդ։ Դու դառնաս Քրիստոսի արյունով լվացված մարդ։ Տերը կրնա քեզի սրբացնե։ Տեր իմ Աստված, իմ եղբայրներու քույրերու համար կաղոթեմ, Տեր։ Ովքեր որ ընդունեցին քեզ, ովքեր որ ընդուներ են քեզ, Տեր։ Կաղոթեմ ու կրճակեմ, որ իրենց կյանքի վրա են, իրենց ընտանիքներու վրա են։ Ամեն անեցքները քանթվի։ Ամեն թուղթուքիր, սխալ հրճակում, կախարտություն, իրար վրա հրճակած անեցքներ, սեփական բերանով հրճակած անեցք, բոլորը թող քանթվի։ Հիսուսի սքանչելի անունով։ Սատանան պարտված լա թող իմ եղբայրներուս ու քույրերուս կյանքի մեջ։ Հիսուսի հաղթանակն ու խաչը կրճակեմ։ Տիրոջ սուրբ ու թանկագին անունով։ Եվ կխնդրեմ Տեր, որ իրենց անունները բոլորը կյանքի գրքի մեջ գրված մնան։ Հալելույա, քեզի լա ողջ փառքը եւ պատիվը Հավիտյանս Հավիտենից։ Ամեն։ Հալելույա, փառք տվեք Տիրոջը։ Համը բիդիսեմ։ Հիսուսի ձեռքերը արյունոտվեցան, ծակվեցան, որպեսի քու կյանքիդ գործերը սուրբը լան։ Հիսուսի ոտքերը ծակվեցան, նորեն արյունոտվեցան, որպեսի քու կյանքիդ ճանապարհները քիչ առաջ կերկեինք, ուղի հարթող եւ հրաշքներ գործող Աստված ունենք մենք, որ քու կյանքիդ ճանապարհները նորեն մաքուր լան։ Հիսուսի այդ ծեծված, ջարդված այդ վերքերը, որ ինքը ստացավ, որ հռոմայացիները գծեցեին մտրակներով, երկաթե սուր գործիքներով, որպեսի դուն իր վերքերով լաս բժշկված, քու բժշկության համար, քու առողջության համար եղավ այդ ամեն ինչը։ Հիսուսի վրա, գլխու վրա փշեպսակ իջեցուցին, սեղմելով, որպեսի այստեղ են արյուն ելնե։ Գիտեք ինչի համար, որ քու մտքերդ սրբվի, որ դու լավ բաներ մտածես, ճիշտ բաներ մտածես, որովհետև դու գիտեք ամեն ինչ սխալ բաները գուքա միտքեր են, ցանկացած հանցագործի հարցուր, հələ դեռ հանցագործ չեղած ամեն ինչ սկսերը մտքեր են, մտքի մեջ կլա հանցագործ, հետո գերտա եւ հանցագործություն գնե, ամեն քող, ավազակ, որ իր քողություն, իր ավազակությունը պիտի ինե, նա խոսերավ, հետո կնացնելու։ Հիսուսը ասավ, եթե ձեր մտքի մեջ ըրիկ, ապա ըրիկ արդեն։ Հիսուսը ոստեղն ալ արյուն թափեց։ Հիսուսը մեռնել են վերջ նույնիսկ իր սիրտը, երբ որ պայթավ, այդ մեղքերու ծանրության տակ, երբ որ լեցվեցավ ասպես արյունը ու զինվորները մեկը ծակեց ոստեղեն արյուն թափավ, որ քու սիրտդ մաքուր լա, որովհետև գրված է սրտերը մաքուր եղողը Աստծո պիտի տեսնե։ Սիրտդ մաքրվի։ Մեր կյանքի չարչարանքներու այդ գործի հետ կապված, տարբեր բաներու հետ կապված Հիսուսը արյուն թափեց մինչև Գողգոթյան ճամփան, երբ որ Գողգոթայի երբ որ խաչի ճամփան ելել են առաջ, աղոթք կրավ սա Տեր քու կամքը տլա, այնպիսի աղոթք բարձացուց, որ այնպիսի երանդուն աղոթք, որ քրտինք արյան հետ խառնված թափվեցավ, որ այն անեցքը քանթվի, որ գսե քրտինքովդ պետք է վաստակես հացը։ Եվ բամնա տեղի ունեցավ, շատ կարևոր։ Մենք կփախինք այդ բանին շատ։ Հիսուս Քրիստոս Աստծո որդին, աշխարհ ստեղծողը, աշխարհի ճարտարապետը կրնա մսել։ Մերկացավ, կախվեցավ խաչի վրա։ Քաղաքեն դուրս հանեցին, մերկացուցին, կախեցին խաչի վրա։ Մեզ ոչ մեկը գուզե, որ իրեն մտքերը, ինչ որ ինքը կմտածե, իր մերկությունը, ինչ որ հրած է, ինչ որ հրերես չէ սրած, երևակայի կյանքդ նկարվեր է տեսախցիկով։ Շատ մարդիկ, երբ որ հանդիպեր են ինչ որ մահամերձ վիճակի մեջ եղել են, ամբողջ կյանքը իր դիմացով գնաց, աչքի դիմացով գնաց։ Գրնակ երևակայք, ամբողջ կյանքը իր աչքի դիմացով անցավ, ինչպես մանուկ էր ինքը մեծավ, դասի գնաց, ավարտեց, մեծավ, ծերացավ, եթե ծերության մեջներ ինքը։ Ամենը անցավ գսե այսպես, կադրերով, բստիկ ասան կադրերով անցավ, ֆիլմի նման։
Ով գուզե որ իր այդ ըրած չրածը ամեն ինչը տեսախցիկով նկարված բոլորի արչև ցցվի եւ խայտարա գլա ինքը։ Բոլորը խայտարա գլալու տեղեր ունի։ Հիսուսը մերկացավ, լսե։ Հիսուսը մերկացավ որ քեզի չմերկացնեն։ Հետո երբ որ սատանան կա, ասի ինձի կպատկանի, ես իր հոգին պետք է տանիմ իմ կովը։ Հիսուսը պիտի ելսե, ես իր Տերն ու Փրկիչն եմ։ Այո, ինքը խայտարակ եղեր աշխարհի վրա, այո, դու ունիս հնարավոր է տեսախցիկի մեջ նկարահանված, բայց չաշխատիր արդեն, որովհետև իմ արյունովս ու իմ մերկությունովս սրբեր եմ։ Հալելույա։ Գտնեն օրինակ, փոխապերական իմաստով կսեմ, գտնեն այդ ֆայլերը, որբեսի դիտվի քու կյանքդ, կտեսնեն որ 0 մաս մաքուր է։ Մաքուր, որովհետև չկա, որովհետև Հիսուսը քու փոխարեն մերկացավ Գողգոթյան խաչի վրա, ինձ ու քեզի փրկելով։ Տես ինչ էր Տերը մեր համար։ Ամեն։ Եվ մենք ալ մեր Տիրոջ համար մեր կյանքը պետք է տանք։ Գրված է, եթե մեկը գուզե ինձի հետևել, թող իր խաչը առնի եւ իմ հետևեն կա։ Ամեն։ Եթե մեկը գուզե հետևել ինձի, իր խաչը առնի հետևեն կա։ Ինչ է խաչը։ Ինչ է խաչը։ Գիտեք, այս կյանքը քեզի ամեն ինչ կնե, որ դու երբեք Քրիստոսին չմոտենաս։ Խաչն այն է, որ արհամարելով այդ բոլոր դժվարությունները ցավը չալկած, դժվարությունները չալկած, կսես կարևոր չէ իմ մասին ինչ կխոսին, ես խաչս առաջ իմ Տիրոջ ճամփան կերտամ։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Գնանք միասին ելենք, ոտքերի վրա կենանք եւ երգենք երգը, որ կկոչվի խաչի մոտ։ Ծակեց լույս առավոտ, այստեղ եղող բոլոր մարդոց համար այսօր առավոտ է։ Այսօր առավոտ է, որ ծակեր է ձեզի համար։ Պարզապես ես գուզեմ ցերկդ բարձրացնես եւ ասես խաչի մոտ, հենց այսօր քեզ համար, որովհետեւ դու այսօր ծնունդ ունեցար։ Այսօր քո կյանքդ փոխվեցավ։ Այսօր ուրիշ մարդ ես նման։ Գուզեմ որ ամենս ես որ կնշանակե թող այդպես լա։ Հավատացող կա։ Փառք Հիսուսին։ Լույս արևը ծագեց, ես հիմա տեսնում եմ իմ Փրկչին, քեզ եմ նայում Հիսուս, դու տվիր կյանք և լույս, քեզանով կյանք տավ իմ հոգին, խաչի մոտ, ծագեց լույս առավոտ, ես գտա մեղքերիս թողություն, ու քո քաղցր նայված, կյանքեից պարգևած, քեզանով եմ միայն ես փրկված, խաչի մոտ, ծագեց լույս առավոտ, ես գտա մեղքերից թողություն, ու քո քաղցր նայված, կյանքեից պարգևած, քեզանով եմ միայն ես փրկված, քեզանով եմ միայն ես փրկված։ Փառք ես Տեր իմ Աստված, որ քեզմով մենք փրկված ենք Տեր, խաչի միջոցով, այն խաչի, որ Գողգոթայի վրա իմ ու եղբայրներուս, քույրերուս, մեղքերու, հանցանքներու համար մտավ գետնի մեջ, այս աշխարհի վրա եւ երկնքեն իջավ Աստծո որդին, Հիսուս տուն իջար երկնքեն վար այս աշխարհի վրա, ու կանվիս այդ խաչի վրա եւ արյուն թափելով քո արյունը իջնե մինչեւ երկրակունդ այդ հողի վրա, երկրակունդը ծածկվի քո արյունով Տեր իմ Աստված, մարդիկ փրկվին քո արյունով եւ դժոխք չերտան, թող որ այսօր ամեն մեկը որ այստեղ փրկված է Տեր, իրապես մինչև վերջ փրկված մնա, պահե իր փրկության ընթացքը ահով ու թողով,
մեղք չգործելով սրբության մեջ քայլելով Տեր իմ Աստված Հիսուս Քրիստոսի անունով Հալելույա Փառք ես Տեր مجدا وعزا مجدا وعزا وكرامة للحمل يجيك بولورس ميابان الذي بارسا سورتسرك إنك كذي سيرت وقد غسلنا هللويا وجعلنا ملوكا وكهنة لله له المجد والسلطان إلى أبد الآبدين آمين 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 الذي أحبك وقد غسلك وجعلك ملكا وكاهنا لله له المجد والسلطان إلى أبد الآبدين آمين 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 الذي أحبك وقد غسلك وجعلك ملكا وكاهنا لله له المجد والسلطان إلى أبد الآبدين آمين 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 مجدا وعزا مجدا وعزا وكرامة للحمل المذبوح مجدا وعزا مجدا وعزا وكرامة للحمل المذبوح الذي أحبنا وقد غسلنا وجعلنا ملوكا وكهنة لله له المجد والسلطان إلى أبد الآبدين آمين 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 الذي أحبنا وقد غسلنا وجعلنا ملوكا وكهنة لله له المجد والسلطان إلى أبد الآبدين آمين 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 يا يسوع شنورagale Jesus Գրբակենք մենք կբաշխենք քո սուրբ անունը Տեր շնորհակալ եմ որ մաքրեցիր մեզի դվիր մեզի նոր կյանք դվիր մեզի հույս բժշկեցիր մեր ցավերը Տեր շնորհակալ ենք ամեն մեկ արյան գաթիլի համար որ ինձ եւ ամեն մեկ եղբոր եւ քրոջ համար Տուն թափեցիր Տեր Շնորհակալ ենք որ սիրեցիր մեզ երբ որ մենք մեղքերու մեջ էինք Շնորհակալ ենք որ մեզի ընտրեցիր երբ որ մենք կապրեինք աշխարհի կյանքով Շնորհակալ եմ ամեն մեկուն համար որ այսօր առաջին անգամ եկած է
Շնորհակալ եմ Տեր ամեն մեկ ծառայողի համար Հիսուս սիրելի հպվիր մարմնի Թող մարմինս բժշկվի որ մեր հայրը փառավորվի Հիսուս սիրելի հպվիր սրտին Թող որ սիրտս լցվի սիրով խոսքդ պատմեմ մեծ հավատքով Հիսուս սիրելի հպվիր իմ անձին Թող ապրեմ հույսով լցված ճամփաս լինին ու սավորված Հիսուս սիրելի հպվիր իմ անձին Թող ապրեմ հույսով լցված ճամփաս լինին ու սավորված Ոտքերս կապացան, ձեռքերս զորացան, աչքերս բացվեցին, մարմինս բժշկվեց Հիսուս սիրելիս, Հիսուս գովելից Սիրտս լցվեց քո սիրով, ապրում եմ ես քո հույսով Ոտքերս լավացան, ձեռքերս զորացան, աչքերս բացվեցին, մարմինս բժշկվեց Հիսուս սիրելիս, Հիսուս գովելիս Սիրտս լցվեց քո սիրով, ապրում եմ ես քո հույսով Սիրտս լցվեց քո սիրով, ապրում եմ ես քո հույսով Սիրտս լցվեց քո սիրով, ապրում եմ ես քո հույսով Հիսուս պաշտում ենք քեզ արքա Տիրոջ Սուրբ Հոգին հոս է Քեզի կմխիթարե, քեզի կբարձրացնե Երբ որ մենք կկանչենք Տիրոջը իր Սուրբ վայրեն կլսե մեր աղոթքները եւ գուքան ներկա կգտնվի Ամեն մեկում պակասությունը կլրացնե ավելին կտանե Հավատարիմ հզոր Աստված Հավատարիմ հզոր Աստված տիրում ես դու Ողջ երկրի վրա Ողջ երկրի վրա Դու լսում ես ինձ քո սուրբ վայրից ամենակար Վերքես դու լսում ես ինձ քո սուրբ վայրից ամենակար Վեր է քո անունը Տիրոջ անունը վեր է Ամենից վեր է ամեն խնդիրներ է ամեն պրոբլեմներ է ամենից Քո առջև կանգնած խոնարհվում եմ քեզ Աստծո որդի Վեր է քո անունը Վեր ամենից Քո առջև կանգնած խոնարհվում եմ քեզ Աստծո որդի Վեր է քո անունը Հզոր ես դու Տեր Վեր ամենից Վեր է քո անունը Վեր ամենից Քո առջև կանգնած խոնարհվում եմ քեզ Աստծո որդի Վեր է քո
Աստծո ժողովուրդ, կխնդրեմ որ վարկյանը նստիս Աստծո ներկայության մեջ եւ մենք կշարունակենք երկրպագել, ես քեզի բան ունեմ ասելու։ Մենք հիմա կգտնվենք փառաբանության եւ երկրպագության մեջ եւ կուզեմ քեզի բարձրապես ասեմ Աստծո խոսքեն, որ փառաբանությունը եւ երկրպագությունը ինչ է։ Փառաբանությունը եւ երկրպագությունը պաշտամունք է։ Փառաբանությունը եւ երկրպագությունը գովասանք է, գովեստ է, որ մենք կգովաբանենք մեր Տիրոջը։ Փառաբանությունը եւ երկրպագությունը մեր Տիրոջ ուզածն է, Տերը գուզե։ Երբ որ Տերը գուզե, ինքը կառնե, ուրեմն ադոր տեղը ինչեր կուտա, ասե ամեն։ Սաղմոս 50:15-ը կսե կանչե ինձի նեղության օրը եւ ես քեզի կազատեմ եւ դու ինձի կփառաբանես։ Կանչե ինձի նեղության օրը եւ ես քեզի պիտի պատասխանեմ եւ դու ինձի կփառաբանես։ Հալելույա, այս խոսքի համար արժե Տիրոջը բարձր ծափարե։ Ծափարությունն է, փառաբանություն է։ Փառքես Հիսուս։ Կապրինք մենք աշխարհի մեջ, որ պատերազմ է, անընդհատ կռիվ կա։ Չարը չի քնանար, մեր Տերն ալ մենք գիտենք, որ չի քնանար։ Փառաբանություն ասեմ քեզի այս աշխարհի մեջ, երբ որ մենք կփառաբանենք, պատերազմ է։ Ուսեմ քեզի արդեն հաղթանակած պատերազմ է։ Երբ որ մենք կփառաբանենք այն Տիրոջը, որը մեռելներին հարություն արավ, հաղթեց մահը։ Մենք անվախ ենք, մենք մահեն չենք վախենար։ Հալելույա։ Ասեմ ցեզի փառաբանությունը նաև զենք է։ Զենք է, եւ մարմնավոր զենք չէ, եւ մենք չենք կռվիր մարմնի ու արյան թեմ, այլ մենք կկռվենք հոգեվոր իշխանություններու թեմ։ Օրը գելես, ինչ որ խնդիր մը կա, արթնցար Պրոբլեմ կա, չես ալ գիտեր պրոբլեմ ուրտեղ են է, չես ալ գիտեր որ այդ պրոբլեմի անունը ինչ է, բայց մենք հիմա կսենք, վեր է քո անունը, վեր է ամեն ինչ են վեր է, ատիկը հասկացնե, որ մենք այս պատերազմը հաղթած ենք, ամեն տեսակ անուններ են, Հիսուսի անունը ամեն անուններ են վեր է, նույնիսկ այն ադեն, երբ որ Հիսուսի եկավ Ղազարոսի մոտ, 4 օրվա մեռել էր, 4 օրվա մեռել իրեն քույրեր եկանասին, որ հոսլայր չեր մեռներ, ճիշտ ես, թերևս, հոսլայի չեր մեռներ, քու եղբայրդ, սկսավ լալու, Հիսուսը սկսավ լալու կողքիները մտածեցին, թե Ղազարոսին շատ կսիրե ադոր համար գուլա, բայց միջատ գուլար անոր համար, որ հարության զորությունը, Տիրոջ այն փառքը, որ գեցած էր հոնդեղ, որի անունը Հիսուս Քրիստոս, չճանչեցանասին հոսլայրն է, Ուրմեն ինչ հիմա որ եկեր եմ մեռյալը կմնա մեռյալ, փդածը կմնա փդած, Հիսուս ասավ, եթե հավատաս, փառքը կտեսնես, գոհացավ Աստուծմե, հալելույա, փառք տվեք Տիրոջը, գոհացավ Աստուծմե, ասավ, ես գիտեմ Հայր, որ ինձի միշտ պիտի լսես, ես գիտեմ որ ինձի լսեր ես, եւ ասա քարը տարեք մեկ կողմ, քարը տարան մեկ կողմ, Գործած այդ փառաբանությունը նախ փառք տվավ Հայր Աստծո, որովհետև երկրի վրա ինքը որդի Աստված կփառաբաներ Հայր Աստծո, ասավ տարեք մեկ կողմ այդ քարը, գիտեք այդ քարի հետևը պահված են ոսկորներ այն, որ կփդին, մեր պրոբլեմները կփդին, քու Ղազարոսը պատկերացուր, ով է քու Ղազարոսը, քու պրոբլեմը ով է, որ քարը դրեր է ծածկվեր ու բարձրապես գերեզման մնե քեզի համար, ինչ է քու Ղազարոսի անունը, Ինչպիսի պրոբլեմ ունիս, որ թաղեր ես արդեն ու այդպես ալ մնացեր է, բայց Տեր Հիսուսը կհայտնվի այդտեղ հարության զորությունը, հենց ինքը հարության հոգին կհայտնվի այնտեղ ու կսե քարը տարեք մեկ կողմ, կարևոր չէ քանի տարվա մեռել է, քանի օրվա մեռել է, մեկ կողմ տարեք, ու Տերը կկանչե կփառաբանը, գիտեմ Տեր, փառքես, որ ինձի գլսես, քարը մեկ կողմ տարեք, Ղազարոս, դուրս եկ, եւ ինչ պիտի ներ մեռյալը, Պիտի կենթանացնվի եւ ելե, քու երազանքը տարեր ես, թաղեր ես, 4 օրվա է, 4 տարվա է, թե 40 տարվա, տարեր ես, թաղեր ես, Հիսուսի անունով դու գրնաս կենաս եւ ասես, իմ երազանք դուրս եկ գերեզմանի հետևեն, իմ հրաշք դուրս եկ գերեզմանի հետևեն, հալելույա, փառքես Տեր, Հիսուսի անունով, փառքես Հիսուս, Այդ զենքը կործած է,
Մենք այդ զենքի կարիքը շատ ունենք, փառաբանությունը նվիրում է։ Երբ որ դու ցերկերդ կբարձրացնես ու նվիրված կերկես, գիտես մենք մեր հայրենիքի համար կերկենք, մեր սիրած աղջիկներու, մեր մայրերու, տարբեր բաներու համար կերկենք, մեր նվիրումը ցույց տալու համար, բայց առաջինն Աստված պետք է լա մեր կյանքի մեջ։ Առաջին պատվիրանը գրված է ինձ մեզ զատ ուրիշ Աստված չունենաս։ Առաջինը մենք Տիրոջը պետք է փառաբանենք։ Նվիրում է, հաջորդը խոնարհություն է, մյուսը զոհ է, փառաբանությունը խնչույք է, փառաբանությունը փոխհարաբերություն է։ Ամենակալ երբ կանչում եմ քեզ, դու լսում ես ինձ քո սուրբ վայրից։ Ամենակալ կլսե ինձ, ամենակալ վեր է քո անունը, կլսե փոխհարաբերություն է, զավակն եմ, հայրս է, կլսե ինձ, կլսե ինձ։ Ուրք չէ, պատ չէ, քար չէ, արցան չէ, կենթանի զորավոր Աստված, հարգիր է։ Հաջորդը երախտիկի խոսք է, շնորհակալություն է, որ քո կյանքիդ մեջ լեցուն բաներ է։ Ամենաքիչ բանը որ գրնաս այսօր գոհանաս, անե որ այսօր լույսը բացվեր է քու եւ քու զավակներուդ համար։ Եվ պետք է վաղնալ բացվի քու եւ քու զավակներու համար։ Եվ օրհնյալ պիտի ելա քու ցեղը։ Երիտասարդ մահեր պիտի չտեսնես դու։ Ասե ամեն։ Այդպես պիտի լա Աստծո որդիներու համար այդպես է ճիշտը։ Մահտարաժամերեն Տերը պիտի ազատե։ Մեր շնորհակալություն է, ուրախություն ու ցնծություն է, մարգարեություն է, փառաբանության միջոցով կմարգարյանաս, կասես որ այսպես պիտի լա։ Եվ հավատացողը կորտնվի կընդունի այդ մարգարեությունը։ Ուղերձ է, կոչ է, քարոզ է նաև, քարոզ է, փառաբանություն նաև քարոզ է, խոստում է, որ Աստված կխոստանա քեզի, այս բանը պիտի ինեմ, սաղմոսներու մեջ լեցված են խոստումներ, որոնք որ կկատարվին, եթե մենք ես ու դու գենանք եւ փառաբանենք Տիրոջը, ամեն, եւ վերջի այս բոլորը միասին ինչ որ ասի, բոլորը աղոթք է փառաբանությունը։ Գուզեմ շատ հետաքրքիր բան մնենք միասին, ես գուզեմ պարզապես նախավերջին ասածից համաձայն, որ երկ մկա Աստված դրել է սրտիս, որ ես երգեմ, բայց այդ երգը երգ չէ։ Այս երգը քարոզ է, ուղերձ է, նորեն փառաբանություն է ինքը։ Աստված կփառաբանե։ Ինչ որ բան եթե Աստծո փառքի համար է փառաբանությունը։ Ամեն։ Գիտեք, հարցում ունիմ, դժվարություններ ունիս։ Կա մարդ որ դժվարություններ չունի, թող ինքը ձեռք բարձրացնե, որ բերենք թող ինքը մեզի սորվեցնե ինչպես կրնանք ընդհանրապես դժվարություն չունենանք։ Ով կա որ դժվարություն չունի, թող ձեռք բարձրացնե։ Հենց հիմա միկրոֆոնը սիրեմ դիտամ, որ ինքը մեզի քարոզը ինչպես կրնանք մենք դժվարություն չունենանք։ Եթե ոչ, ես պիտի մնամ հոս։ Մնամ թե կաս։ Լռությունը համաձայնության նշան է, ուրեմն մնացի ես հոս։ Երկի անուն է, եթե դժվարության հանդիպիս։ Ասի քարոզ մնե բզդիկ։ Շատ կլա որ մենք իրար կմեղադրենք։ Ասոր պատճառով ասանք եղա ես։ Անոր պատճառով ես անանք եղա, աս բանի պատճառով ասանք եղա, անանք եղա։ Ու մենք ասե ցուցամատ։ Պարզ է ասմատդ։ Ասան գրե։ Ասի մարգարեական է, տես, քանի մատ ես տնկաս դեպի ինձի։ Քանի մատ է, քու մատներ է, ոչ թե բոլորիդ, թե ոչ բոլորիդ չենք հաղթել, մենք քիչ ենք ոստեղը, բայց մեզ փառաբանության խումբ կսեն։ Մենք քիչ չենք, բայց մեզ փառաբանության խումբ են ասում։ Քանի մատ ես տնկաց։ 1, 4-նալ քեզի է։ Այդ մեկը Կարծես վերևեն նշանը լա, խելոք մնա։ Գեցիր դեղդ։ Այս երկի անունն է, եթե դժվարության հանդիպիս մեկում եմ մեղադրել։ Ասի պարզապես կխնդրեմ քեզի, որ ուշադրությամբ լսես ու ասի սրտիդ մեջ գրես ասի։ Ամեն։ Գիտիր որ ասի պարզապես ուղերձ է Սուրբ Հոգին քեզի, որ այդպես շարունակես ապրիլ։ Ամեն։ Ասի իրավ ուզեմ որ մտնես սրտիդ մեջ հենց այսօր։ Հալելույա, պարզապես հոգի մեջ երիր։
լրության հանդիպես կամ թե մարդ կանցից համարվես ինչքան էլ ծանր վիճակ լինի երբեք ոչ ոքի մի մեղադրի եթե ծաղիկները թարամեն և տերևները ծառից թափվեն իսկ սրտումդ կրակը մարի երբեք ոչ ոքի մի մեղադրի եթե ծաղիկները թարամեն և տերևները ծառից թափվեն իսկ սրտումդ կրակը մարի երբեք ոչ ոքի մի մեղադրի թե լարևը քեզ չփայլի և կյանքի տորերը խավարի և սկաս սառնություն սրտիդ մեջ մի մեղադրիր ոչ ոքի երբեք թե ճամփից ծաղիկներ չլինեն այլ միայն սուր քարեր հանդիպեն իմ եղբայր այս խոսքը դու հիշիր երբեք ոչ ոքի մի մեղադրիր թե ճամփից ծաղիկներ չլինեն այլ միայն սուր քարեր հանդիպեն իմ եղբայր այս խոսքը դու հիշիր երբեք ոչ ոքի մի մեղադրիր եթե դու մենակ ես ու լքված ինչպես ծովում նավը ջախջախված էլ պիտանի չես ոչ մի բանի դարձյալ ոչ ոքի մի մեղադրի թե աչքերիցդ հոր դարձունք թափվի ուրախության հույսը կդրվի այս խոսքերը դու սրտիդ մեջ դիր երբեք ոչ ոքի մի մեղադրիր թե աչքերիցդ հոր դարձունք թափվի ուրախության հույսը կդրվի այս խոսքերը դու սրտիդ մեջ դիր երբեք ոչ ոքի մի մեղադրիր հարազատ ընկերը և անկարծ դրժիր երդումը քեզ մոռանա և սերը փոխի նրան էլ դարձյալ մի մեղադրի որովհետև Հիսուս Քրիստոսը ներում է բոլորիս մեղքերը հայացքդ միայն նրան դուխիր և նրան նման դու էլ ների որովհետև Հիսուս Քրիստոսը ներում է բոլորիս մեղքերը հայացքդ դու նրան դուխիր նրան նման էլ դու միշտների թե ուզում ես երջանիկ լինել և մարդկանց օրինակ ծառայել այդ դեպքում պետք է այսպես անել ամենից առաջ քեզ մեղադրել քանզի Հիսուսը մեզ սիրելով մեր մեղքը իր վրա վերցնելով
Խաչի վրա մեզ համար նա զոհվեց, ինձ ու քեզ թողություն պարգևեց, քանզի Հիսուսը մեզ սիրելով, մեր մեղքերը իր վրա վերցնելով, խաչի վրա մեզ համար նա զոհվեց, ինձ ու քեզ թողություն պարգևեց, քանզի Հիսուսը մեզ սիրելով, մեր մեղքերը իր վրա վերցնելով, խաչի վրա մեզ համար նա զոհվեց, ինձ ու քեզ թողություն պարգևեց, Փառք քեզ Հիսուս, փառք քեզ մեր Տեր, փառք քեզ Հիսուս, հալելույա, ողջ փառքը մեր Տիրոջը Հիսուսին, մենք իրար պետք չէ մեղադրենք, ես կհավատամ, որ այս ուղերձը վրա դաստեց, որ բարձրապես այն մեղադրանքը, որ մենք ունենք ուրիշի հանդեպ, դառնա մեր վրա, որ Հիսուսի այն առակը, այն պատմությունը, որ երբ որ ինքը պատմեց, ասավ երկու մարդ աղոթքի մեջ էին, մեկը մաքսավոր, մյուսը Փարիսեցին ելավ եւ սկսավ ասել Տեր իմ Աստված գոհ եմ, գիտես Փարիսեցին Աստծո ծառայողն է, մեր մեջ ալ կրնա այդպիսի բան տեղի ունենա, Փառք ես Տեր, ես ապաշխարած եմ, ես վերստին ծնած եմ, ես կծառայեմ, ես այս կնեմ, այն կնեմ, 10-րդ կուտամ, ծոմ կպահեմ, աղոթքի մեջ եմ, եկեղեցի կերտամ, այս կնեմ, այն կնեմ, ես լավն եմ, ես ներված եմ, ես ասանք եմ, անանք եմ, բայց մյուս ելավ մաքսավորը սկսավ իր կուրծքը ծեծել, ասավ Տեր ներիր մեղավորիս, իր մատները բոլորը պարզեց իր վրա, ասավ ներե մեղավորիս, գիտեք այսպես պետք է վարվել, մենք պիտի գիտակցենք, որ մենք ինքներս ենք մեղավոր, ոչ թե պարզենք մեր մատը ուրիշի վրա, իրապես կսեմ, 3 մատն ալ մեզի ցույց կտա, Տերնա վերև են կսե, որ 3 մատը քեզի ցույց կտա, ու քեզի մեղադրե, այն ադեն օրհնությունները կսկսե ժառանգել, դու քեզի մեղադրե, ամեն ինչի մեջ ասե առաջին ես եմ, ես որ ասանք չնե, ադանք չերը լր, գիտես այս երկի ժամանակ բժշկություն եկավ հարաբերություններու մեջ, բժշկություն եկավ այն բարականերու մեջ, որ դու ուրիշի մեղադրես, քու քրոջը, քու եղբորը չներում կար մեջը, մի մեղադրե, թող ներումը թափանցեց ձեր սիրտը, ու շատ իր լսեք, հայեր, որ մենք լավ գիտենք, հայր մեր աղոթքը գսենք, հայր մեր Աստված, հայր մեր են անմիջապես վերջ, Հիսուս բան մսավ, սավ եթե չներեք այն մարդոց, ովքեր որ ձեր դեմ հանցանք գործել են, դուք չեք ներվիր, երկնային հայրն ալ ցեզի չի ներեր, այդքան վտանգավոր է չներումը, սարսափելի բան է չներումը, եթե կա մարդ, որ ինչ որ մեկու մեջ չի խոսիր, հաշտված չէ, քեզի Աստված այսօր ուղերձ ունի, հենց այս երկի միջոցով, հենց այսօրվա իմ խոսած խոսքի միջոցով, հենց Հիսուսն է որ հայր մերեն հետո ասավ այս բանը, եթե չներես քեզի չի ներվիր, դու չփրկված մարդ ես, այդքանը կրնամ քեզ եմ, եթե մարդ կա որ չես հաշտված, չես խոսիր հետը, անունը սրբեր ես կյանքիդ մեջ են, դու երկինք չես երթար, խիստ կնչիական չի, թողը չի, երկրի վրա ես, դեր մարմին հակած ես, դեր արյունը գողոսի միջով, դեր բանականություն ունիս, դեր մտածել գիտես, գնա եւ հաշտվիր, եթե պետք է ներողություն խնդրե, վնաս չունի որ ինքն է քեզի ցավ է ցուցած, բայց գնա դու ներողություն խնդրե, վեհ է ավելի այն մարդը որ ինքը առաջին քայլը գնե, գնա առաջին քայլերը, ասի ես գիտեմ դու ինձ ցավ ցուցեր ես, բայց ես քեզի գներեմ, այդպիսով կբժշկվի այդ հարաբերությունը, Աստված չի ուզեր որ մնաս այդ տառապանքի տակ, չներումը սարսափելի բան է, նման է այն բանին երբ որ առաջին մարդասպանները եղել է ժամանակ որ մշակույթի մեջ մարդասպանները մարդ մերցուցած են իրեն, գիտեք ինչպես կվարվեին այդ մարդասպաններու հետ, հենց այդ սպանված դիակը, դուք ուշադիր եք, շատ ուշադիր լսեք, սպանված դիակը, փդող մարմինը, քիչ առաջ կխոսեի Ղազարոսի մասին, փդող մարմինը կկապեին մեջքիդ որպես պատիժ, ու դու ադի պետք է կրեիր ինչ որ ժամանակ, մարմինը վրատ կփդի, որով որ սպաներ ես, գիտեք մենք ալ, Հիսուսը սա որ երբ որ մեգումը աբուշը սածենք, անմիտը սածենք, մորոսը սածենք, տարբեր բաները սածենք, մերցուցեր ենք մեր բերանով, պետք է ներողություն խնդրենք, Տեր Աստված ներե մեզի,
Հիսուսին երբ որ գցավեցնեին խաչի վրա, հետո ալ գսեին դե եթե արդար ես իջիր, եթե Աստծո որդի ես իջիր, ինչ սավ։ Ները չեն գիտեր ինչ կնեմ։ Գիտի ահավոր է։ Երբ որ ֆիլմի ժամանակ այդտեղ է ես պարզապես գահասնի, այդտեղ ես մտիկ կնեմ եւ կտեսնիմ ժողովուրդ չեք պատկերացնում, աչքերս արցուն կերտա։ Ինչպես կրնան մուրճով որ գզարկեն ինքս հայրները չգիտեր ինչ կնեն։ Նկար մկա որ Հիսուս այսպես գրգերը մեգումը որոնց երկը մուրճ կա, կամերով, որ հենց այդ մարդը կպատրաստվի պարզապես խաչելու Հիսուս։ Ինչպես մենք հիմա կխաչենք Հիսուս։ Իրար ցավեցնելով, մեր ընտանիքի անդամներուն ցավեցնելով, մեր դրացիներուն ցավեցնելով, չներելով։ Ժողովուրդ չներում ան է որ դու կապեր ես այդ մարդունը դիակը վրա։ Ահավոր բան է ժողովուրդ, ահավոր։ Մենք մերելին չենք ուզեր մատով տպնանք։ Որ մնաց կապեն վրա։ Գիտես ինչու կկապեն։ Այդ կապալը հիմա էլ կա քո մեջ։ Այդ բերն է, չներման բերն է, որ չես նրա ցկե ազատ է։ Հրաշք մտեղի ունեցել է հետս։ Հրաշք։ Այնպիսի բան, որ եթե ես պարզապես ինձի պատմեին կսե, ասինչ լավ սցենարիու է։ Անց մկար ինձի չեր ներած։ Ու ես ուրիշ երգիր եմ, ինք ուրիշ երգիր է։ Պարզապես հանկարծ օրվա մեջ իրեն միտքս եկավ ինքը, ու մեկ ես սրտիս մեջ զգացի, որ ես ասինչ ազատ եմ, ասինչ աղվոր էր։ Սանք հանկստացա, հանդարտեցա ներսս, բերմը կնաց ինձ մե, տոննայանոց բերը կնաց ինձ մե։ Հենց այդ պահին ժողովուրդ, հերացայնը զանգեց, տեսա այդ մարդն է, հրաշքի ասի, այդ մտքիս վրա, չցկեցի, որ ինքը խոսի հարց տվեցի իրենսի, եղբայր ինձի ներեցիր քիչ առաջ դու, սավ հա ներեցի քիչ առաջ քեզի, չսավ չէ, ինչ խոսիս ես քեզի, շատ հոնց ներեր եմ, սավ հա հիմա քեզի ներեցի, սի ես զգացի, վրա ես տոննամը բան կնաց, եթե դու այդան բեռնավորված ես հիմա, հենց հիմա ները այդ մարդը տոննային գազադակրվի, ները, ինչպես որ քեզի Հիսուս ներեց, Եվ որ գիտես որ դու ընդհանրապես ոչ մի մեղք չես գործած, մաս մակուր ես։ Քեզի խոշորացուցով վաղը ռեշտակները պիտի դիտեն, ասեն, ասուչ մակուր է, ասուր սիրտը, մաս մակուր, ջեփ ջերմակ, թափանցիկ, որ թամը չես հրած, ինչու Հիսուսը ներեր է քեզի։ Իր արյունով սրբեր է։ Այդպես դու ները հարաբերություն վերականգնի։ Եթե մեկումը դարեր շարունակ չես ներած, դարեր, գիտես, այդ վարքյաները դարեր են, դու մեկ դար գաբրիս մաքսիմում բայց դարերու բես է չես ներած, գնա ձերք մեկն է, եթե դու որպես Քրիստոս ճանճծուղ չնես, չէ, ահավոր է ասի քեզի համար, պիտի ենես ասի, այս քայլը չնողը հպարտության մեջ է, իսկ հպարտությունը Աստծո համար ամենաքարշելի մեղքն է, սատանան ինչ մեղք գործեց, որ ինքավ վերևեն, երբ որ ինքը Տեր հրեշտակ էր, հպարտացավ, առաջին մեղքը հպարտություն, եթե դու չես կրնա երտաս աչքերու մեջ նայես, Զորով կնա, ստիպելով քեզի ասանք բռնելով կնա, ասե դու պիտի երտաս։ Դժվար առաջին բառն է։ Եղբայրս, քույրս, տատիկս, պապիկս, չեմ գիտեր ովս։ Ները ինձի։ Կտեսնեք ինչ կկատարվի։ Կյանքիդ մեջ լեցուն աղոթքներ աղոթերես ու չէ պատասխանված։ Գիտես ինչու։ Հենց այս արգելքի պատճառով։ Հենց այս արգելքը քանտես երկինքը կբացվի քո համար։ Շատ կարևոր նյութ է որ խոսեց ժողովուրդ։ Մի մեղատրեք, սատանան չար է, գործածեր է իրենց, որ քեզի ցավեցնի։ Ես միշտ այս օրինակը կբերեմ, եթե մեկը մյուսին դանակով սպան է, դանակին կտադեն, թե այդ սպանողին։ Չէ, դանակն է արյուն թափած, ու այդ մարդը չէ։ Դանակին կտադեն, չէ, քանի տարի կուտան դանակին։ Ժողովուրդ ադենը մենք դանակ կդառնանք սատանայից երկին։ Ու այդ դանակով, որ մենք ենք կսպանվին շատերը։ Ադոր համար եկեք հասկանանք, որ սատանան է գործած այդ մարդոց ցեզի ցավ պատճառել համար, այնքան թյուրին է ներելը։ Ները։ Բացք է, ասե ես գիտեմ սատանա դուն ես գործածած եղբորս կրոջս, ամուսինիս, կնոջս, չեմ գիտեր, աղջկաս, տղայիս, տատիկիս, պապիկիս, ով ունիս։ Գիտեմ, որ սատանան է գործածած, որպես տանակ։ Ները սատանանա ջղայնություն են պիտի բայտի։ Հարաբերությունը կբժշկվի, նոր մարդ, ասի ես նոր մարդ եմ, նոր արարած եմ, եկիք միասին ոտքի կենանք հայր մեր աղոթք աղոթենք սրտանց ու
ուշադրություն դարձնելով այդ խոսքի վրա, որ գսե ներե ինձի, ինչպես ես կներեմ իմ դեմ մեղ գործողներուն։ Եկեք բոլորս ձեռքերնից վեր բարձրացնենք։ Հայր մեր, որ երկինքն ես, քու անունդ սուրբը լա, քու թագավորությունդ կա, քու գամքը դլա, ինչպես երկինքը, այնպես ալ երկրի վրա, մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր, և մեզ ները մեր պարտքերը, մեր հանցանքները, և մեզ փորձության մի տար, այլ ազատ է չարեն, քանի որ քու գտե, արքայությունը, զորությունը և փառքը հավիտյանս, հավիտենից, ամեն, փառք Տիրոջը